Խոստանում եմ, որ կդառնամ քո երազած տղեն, որ կդառնամ լավ ախպեր իմ քրոջ ու եղբոր համար։ Ես կդառնամ չեմպիոն թե Եվրոպայի, թե աշխարհի։ Քո համար աշխարհն էլ շուրջ կտա։ Ծնվել է 84 թվին, սովորել է Մասիս քաղաքի 3-րդ դպրոցում, Միջայլոց եմ դասավանդել իրեն։ Երեք տղաներից մեջ էլ կարմիր գծով դա գնում էր, որտեղ երեքն էլ սիմվորական են եղել, ու ես հպարտանում էի, որ երեք տղաներս էլ հայրենիքին նվիրված են։ Ավարտել է դպրոցը, ընդունվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան, ուներ մեծ հարգանք այնտեղ էլ, ինքը դեռ ցածր կուրսերում էլ արդեն իրեն տվել էին դասակի հրամանատար, ինքը կարողանում էր ղեկավարել ու իրեն ենթարկվում, լսում էին։ 8-րդ դասանից ծանոթ ենք եղել, բայց որպես այդպիսին ընկերություն գնալ գալ չի եղել։ Մենք ընտանիքով տեղափոխվել ենք Մոսկվա, եւ այնպես ստացվեց, որ ես չի հարմարվում այնտեղի կյանքի հետ, ինչեւ էս պահնել չեմ սիրում։ Այդպես ծնողներիս խնդրում եմ, ասում եմ, ես գնամ Հայաստան սովորելու, ու այնպես է ստացվում, որ Արոյի մտքից էլ փաստորեն ես դուրս չեմ գալիս։ Մի օր առավոտյան հարսիս քույրիկի հետ գնում ենք խանութ, ու այդ օրը Արոն իր ընկերոջ հետ ասում է, եթե ես այսօր Աննային տեսա, ուրեմն ինքը իմ բախտն է, եթե չէ, ես էլ իրան ման չեմ գալու, ոնց որ ինքը ամիսներ շարունակ ման է գալի ու չի ստացվում այնպես, որ ինքը ինձ տեսնի։ Ինքը պատմում է, ասում է, ան արդեն 5-րդ անգամ եմ մտնում այդ փողոցը, ասում եմ, սյո, էսի վերջինն է, եթե այս պահին ես Աննային չեմ տենում, այլևս ես այս փողոց չեմ մտնելու։ Ինքը հենց այդ վերջի իրաշրջանը, որ պետք է անի, ես դուրս եմ գալի տանից, գնում եմ խանութ, ու ինքը այդպես ինձ տեսնում է, ընկերոջ ասում է, այս է, իմ բախտն է, ես հաստատ իր հետևից կգնամ։ Վարկյան շուտ մենք ամուսնանում ենք։ Շատ մեծ շրջապատուններ իրեն, բոլորը լսում էին, հարգում էին, կարողանում էր ղեկավարել, կազմակերպել, եւ այդպես ավարտելով ինստիտուտը առաջարկում են մնալ այն Վազգես Սարգսյանում։ Այդ 4 տարի աշխատելուց հետո նախարարությունում է աշխատում բավականին ժամանակ, հետո իրեն այլ պաշտոններով առաջարկում են պաշտոն և կոչում են տալիս, ինքը տեղափոխվում է Կիրովական։ Էլիզի տղան, որ զոհվեց մեր հարևանին, ասեցի, արդ մեր Էդգարը լավ չի, ասեց, մենակ չասես զոհվել է Էդգարը, ասի, չէ, չի զոհվել, բայց երեխուն ուղաթիռով բերում են։ Հետո անցավ մի օր, արդեն հենց հաջորդ օրը զանգեցի լացելով, ասեց, ան մենակ չասես Էդգարի հետա դեպք եղե, ասի, հաղար Էդգարը, չդիմադրես, չապրեց։ Անցավ 2 օր, զանգեց, ասեց, ան ես դիմում եմ գրե, գնում եմ Ղարաբաղ, ես տեսակով լացկան չեմ, ընդհանրապես լացել չեմ սիրում, ու ինքը իմ աչքերում արդյունք չի տեսել, սկսեցի լացել, ասի, որ խնդրում եմ, մի գնա, էլ ես 3 երեխա չեմ կարա պահեմ, մեծացնեմ, ասեց, ան ինչ ես լացում, ես երբեք չեմ տեսել, որ դու լացես, ասի, տագնապ եմ զգում, չգիտեմ, արի մի գնա։ Բայց նաև ինքը և քարորիային էլ էր մասնակցել, ես էս տագնապը չունեի, ես հպարտ էի, որ գիտեի, որ Արոն սարեր զորեր ճանգրելով տուն կգա, Արոն այդ տղեն չի։ Ասեց, ան իմ Արոնը նրանց Արոնից կարմիր չի, ու դու էլ շատ ուժեղ կինես, եթե հետ չգամ էլ, ես գիտեմ, որ դու իմ բալեկին շատ լավ ես պահելու։ Այդ վարկյանին որոշում էր կայացնում, իրա որոշումը չէր քննարկվում, մենք չկարողացանք իրեն համոզել, որ չգնա, ասում էր, իմ տեղը անվտանգ է, ես այնպես բաների միջով եմ անցել, ես ձեզ շատ էլ որ չեմ պատմում, ես շատ բաների միջով եմ անցել, ու վերջի վերջո ես 20 տարվա զինվորական եմ, ես գիտեմ ինչ կանեմ, իմ ստաժի չափ տղաներ են զոհվում, դու ոնց ես պատկերացնում, որ ես մնամ ապահով դիրքերում։ Ասում էի, բայց դու ոչ տունն ես, ոչ փախած ես, դու էլ ես չէ դիրք պահում, ասում էր, ան ես ավելին կարամ, ու ես կանեմ այնքան, ինչքանով որ իմ ուժը կների։ Չարաբաստիկ օրերին հավաքում է խումբը 10 հոգանոց և գնում է Լաչինի, իրեն ուղարկում են Լաչին, 11 օր, 12 օր է տեղի սահմանները պահում է Լաչինում,
իմանում են, որ Լաչինի եկեղեցին հետ են տալու թուրքերին, շատ ծանր է տանում, իր ընկերներից մի 4-5 հոգի վերս, մետաս հոգով են լինում, տված են լինում իրեն միած սպիտակ նիվա, պիկապ, զենք զրա, գնացել են պատերազմ, գնում է Տեր հայրին, ասում է 5 ընկերներով, Տեր հայրին ասում է, որ ինչով կարող ենք օգնել, գոնե խաչը, բանը հանենք, էլի խաչ քարերը, բանը հանենք, չմնա այդ թուրքերին, Տեր հայրը հիմա այն ժամանակ Լաչինի եկեղեցու քահանան էր, հիմա կանաչուտում է, մենք հանդիպեցինք մի 20 օր առաջ, Տեր հայրեն ինքը ասում է, որ 5 հոգով եկան, օգնեցին, մենք եկեղեցին դատարկեցինք, նոյեմբերի 12-ին պատերազմը 9-ին ավարտված արդեն, պետք է տուն գար, նույնիսկ ասում է, ձեր տղան հուզված ասեց, գնամ, ինչ ասեմ Մասիսում, ասեմ, որ Շուշին տվինք եկանք, ասում է, շատ ծանր էր տանում, այդ ինչ հոգի վիճակի մեջ էր, ես իրեն բավականին հանգստացրել եմ, զրուցել եմ, որ խաղաղվեն իրենք և ասել եմ, դե պետք է առավոտյան իրենք ճանապարհվեին Մասիս, ասում է, կեջ, անցնում է մի կեջ ժամ, ու իրենք ին անց կես գիշերվա, ին անց կես է լինում, ասում է, ձեր տղան խնդրեց, ասեց, կարելի է Տեր հայր խորանում, ես աղոտ կանեմ, դուրս գալուց առաջ, մտնում է խորան, ծնկած աղոտք է անում, ու դուրս են գալիս, կես ժամ հետո գնում են շրջափակման մեջ, իրենք 5 հոգի, բայց բոլորն էլ հերոս տղաներ են եղել, լավ կռվող տղաներ, իսկ այդ փորենիները շատ-շատ են եղել, անտառից մի անգամից դուրս են եկել, այդ Լաչինի անտառները վխտում էին թուրքեր այդ վերջի օրերին արդեն, Շուշին վերծրած, մի ժամ առաջ, 2 ժամ առաջ, իրեն հետ զրուցեցի, չասեցի սոված է, զգուշտ է, մենակ ասի բալես, զգուշտ կլնես այդ դիվերսիոն խմբերից, ասես մամա երեխա եմ, 20 տարվա աֆիցեր, մի երեխաների են, մեր մատխաշ երեխաների 19-20 տարեկան երեխաների կյանքի չափ ինքը միայն փորձ ուներ, դուրս են գալիս մի կես ժամ հետո շրջափակման մեջ են ընկնում, մի 70 հոգի շրջափակում են իրենց, պատմել է Միգերի, որը ամսու 12-ին է դեպքը եղել, բայց 11-ին մեր Մասիսից մի տղա գերի է ընկել էտեղ, տաքսու վարորդ, որպես երկու ծեր ամուսինների տարել է Ղարաբաղ, ասում եմ, կանգնացրին թուրքերը, նույն ձևի անտառից դուրս եկան, մի 70-80-ի շրջափակեցին, այդ գերու խոսքն եմ ասում, և ասում են, այնտեղ ռուսներ էլ կային կանգնած, թևերս ոլորեցին, ասում այդ ձերերին սպանում են, իսկ իրեն ձերքերը բարձրացնում, վեր զենք չունի, գերի են գնում, հետո դե որպես տաքսու վարորդ իրեն բաց են թողում, գալիս է մեր տուն, հաջորդ օրը այդ դեպքը, որ իրեն ձերբակալել են, հաջորդ օրը Արոյին են նույն ձևի իրեն ընկերներով, այդ նույն տեղը, արդեն հասկանում ենք, որ այդ նույն թուրքերն են եղել, և այդ գերին ինչ է պատմում, ասում եմ, մենք մեզ տարան Շուշիի բերդ, երեկոյան ասմա թուրքերը եկան, ու ասմա այսպես հպարտորեն ասեցին, մենք մի 5 տղաների հետ կռվել ենք այսօր, բայց ինչ հերոս տղաներ էին, քյոփայ օղիները, ասմա իրենք պարծենում էին, որ տենց ուժեղների հետ են կռվել, քյոփայ օղիները գիտես լեգենդար կռվողներ էին, բայց ասմա մեկ էլ ասում են, սատկացրինք է, չնայած շատ են եղել, շրջափակել են, մերոնք այդ ընկնել, ոչ թե ձերքերը բարձրացրել են վեր, որ գերի ընկնեն, սկսել են ավտոմատով կրակել, իրենց մոտ ավտոմատներ ա եղել, թե հիմա քանիսին են իրենք կրակել, ինչքան ցավ են պատճառել թուրքերին, մենք դա չենք կարող ասել, ուսումնասիրել են մարմինները, բժիշկն է ասել, որ նռնակ են օգտագործել, նռնակ օգտագործում է թշնամին են ժամանակ, երբ դիմադրողականությունը բարձր է լինում, չեն կարողանում մոտենալ, նրանք սկսել են պաշտպանվել, տեսել են ուժեղ են, չեն կարողանում մոտենալ, նռնակ են նետել, վիրավորվել են տղաները, մեր առյուծները, վիրավորվել են, իմ տղան էլ է վիրավորվել ձեռքից, ոտքից, աչքն է վնասված եղել,
դե որ վիրավորեն արդեն կարող են չէ մոտենալ մոտեցել են բայց իրանք ձեռնամարտ են էլի բռնելի դա վկայում է իմ տղայի մարմնի վրայի դանակի հետքերը թե ինչքան վրեժ խնդրություն են ունեցել որ իրանք ընկերներից սպանել են դանակահարել են 5-6 տեղից երեխիս իսկ այն մեկին էլ որ էլ ավտոմատով գրակել է ավտոմատը բերնի մեջ են գրակել ու 5-ն էլ նույնտեղ են կաց են եղել որ բերել են Սկզբից ինքին բերել են մասիս, որտեղ իմ տղայի թղթերը մասիսից էր, բայց են 4-ը գիրովականց են եղել, ինքը տեղից էր խումբը կազմել։ Գնացել, չենք իմացել մենք, զոհվել է իմ հարսիս իր կնոջ ծննդյան օրը, պիտի կար այդ օրը, հաջորդ օրն էլ աղջկա ծնունդ էր, հարսիս ու թոռնուհուս ծնունդը մի օրվա տարբերությամբ է։ Մտածում ենք, որ ինքը հնարավոր չի չգա, որտեղ ասեց 12-ի առավոտյան կգամ, կտանեմ գիրովական զենքը, կհանձնենք ու մենք հետ կգանք։ Նոյեմբերի 1-ին գնաց, 13-ին պետք է իջնեին, ոնց որ իրանք սենց մենափոխ լինելով պետք է իջնեն։ Ու այդ չարաբաստիկ օրը, ծննդյանս օրն էր, զանգեց առավոտյան շնորհավորեց։ Ասեց կներես, որ այսօր ծնունդը չեմ նշում, ասեցի ինչ կներեսի մասին ախոսք կգաս, կնշենք հլը քանի տարի ենք ապրելու։ Դու մենակ անփորձանք տուն արի, աշխատանքի է գնում, ասեց։ Էնպես արա, որ հյուրասիրությունը կազմակերպես աղջիկներին հյուրասիրես, քեզ վատ չզգաս եւ այլն, ասեցի ամեն ինչ նորմալ է, դու մենակ տուն արի, ես հիմա այդ ուղությամ չեմ մտածում։ Ու անցավ մի 3-ից 4 ժամ, զանգեց, ասեցան, մի հատ բան ունեմ քեզ ասելու, ասի ասար։ Ու այնպես էր, որ մենք միասին գնում էինք պատարակների եւ այլն, Աստծուն մոտ տեսակ էր։ Ասեց մենակ մի հատ բան եմ ուզում հասկանամ, այս տղաները որ զոհվում են, ուր են գնում։ Ասի արժ, իրանք ուղակի չեն զոհվում, իրանք կրոնի կռվ են տալի ու իրանք նահատակներ են, իրանք ուղակի զոհեր չեն, իհարկե երկինք են գնում, ուրիշ տարբերակ չկա։ Իրա վերջի բառն էր, հորը սարև, եթե ես իմանամ, ես պետք է երկինք գնամ, ես էկ ուզեմ զոհվեմ։ Ու այդ է եղել ինքը միշտ վախենում եմ, որ ասում խոսք ուժ ունի։ Ու հենց իրա խոսք ուժ ուներ, ինքը շատ էր ձգտում երկինք, ուղղակի շտապում էր, շտապեց։ Շատ լավ հայր, շատ լավ ամուսին, նվիրյալ, բոլորը գիտեն, թե ինչքան մեծ սեր ա եղել իր ընտանիքի նկատմամբ իր երեխեքին։ Սպասեցինք, չեկավ այդ երեկոնը, բայց ես մի փոքր սեղան դու միաս արդեն ինչ եղել եղել ա, մենք սեղան ենք գցել այդ օրը, տորթը փչել ենք, 20 օր հետո ենք գտնում, այնպիսի տեղ էր, որ թուրքերի ձեռն էր արդեն։ Այդ Սարուսլու գյուղը թուրքերը վերցրել էին, 20 օր հետո 5-ին էլ բերում են։ Ունենք 3 բալիկ, 14-15 տարվա համատեղ կյանք ենք ունեցել, այնպիսի կյանք, որ երևի 50 տարի ապրողները այդպիսի սեր ու միաբանություն չեն կարող ունենալ, ոնց որ մերն էր, կես հայացքից մենք իրար հասկանում ենք։ Մի քանի վարկյանի ընթացքում մարդու կյանքը հարութանացնում աստիճան տակ կարա փոխվի, այն ընտանիքներ, որ սերը թևածում էր այս ընտանիքում, նայն հայրներ, որ գիշերվա երկուսն էլ երեխան մի բան ուզեր, նա պետք է գետ ընտակից էլ ներ կճարեր կբերեր, որ մտնում էր տու, ոնց որ մեր տանը, չգիտեմ, ուրախությունը, ամեն բերկրանքը լծվում էր մեր տունը, ամեն մեկ իրա գործը գիտեր ինչ պիտի աներ, վայնի կարգապահություն կար, այս տանը վայնի կարգապահություն կար։ Հարսս արդեն պետք ա սեղանը գցեր, աղջիկը լաթի հողաթափերն էր բերում, միանգամից շրջվեց այդ կյանք։ Տղաս 7 տարի արդեն սպորտի մեջ ա, Արոյի դեպքից հետո ինքը չի կարող հաղթանակ ունենա, չի ստացվում ու վերջ, ու ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչը հենց այն պահից ա, որովհետև Արոն շատ լավ այր էր, չկար վարկյան, որ ինքը իր երեխեքի կողքը չլիներ, չկար մրցույթ, որ ինքը իր Արմանին չբարձրացներ, չգիտեմ, այն որ ինքը արդեն երեխու հետ էր, մենք գիտենք, որ իրանք ախտահաղթած են տուն գալու, հիմա ապրում ենք, չգիտենք ոնց ենք ապրում,
այդ մեծ սերը ոնց կարողացավ արվել։ Հիմա իմ տղի ցավի չափ ես ցավ եմ ապրում հարցիս համար։ Որտև իրան սերը շատ մեծ աղել, ինքը միջև հիմա էլ իմ երեխի մոտից տուն չի գալիս, նրա քարը փոշի չի նստում, չի թողում փոշի նստի քարի վրա, որի համար շնորհակալ եմ շատ։ Եվ էլ չեմ ասում պատիվը, հարգանքը, ու բոլորը գիտեն ինքը Արոյիկին ա վերջ, ինքը չկա, բայց իրա շրջապատը, Մասիսը բոլորը գիտեն, այս ընտանիքը Արոյի ընտանիքն ա։ Ես հպարտեի, որ ինքը զինվորական էր, որովհետև իրա հետ զուգահեռ ես էի հայրենասեր, ու ես այս պահին էլ եմ այդպես մտածում։ Այս ամեն ինչից հետո, որ մեկ-մեկ լինում, մաման ասում ա՝ վտանգավոր է Հայաստանում, երեխեքին տար, գնացեք Մոսկվայի, իմ ընտանիքը այնտեղ ապրում, ես միշտ ասում եմ, այստեղ բոլորից շատ իրավունք ապրելու ես ու իմ երեխաներ ունի։ Չէ, եթե մենք բոլորս մտածենք գնալու ու ճիշտ ա, զգացել եմ վտանգը, այնպես չի, որ չեմ հասկացել, որպես զինվորականի կին ինձ ինչ ա սպասվում, բայց անկախ ամեն ինչից իմ սերը այնքան մեծ էր, որ միշտ ասում էի, որտեղ դու, այնտեղ ես, կլինի դիրքեր, կլինի, չգիտեմ, Ղարաբաղ, որտեղ դու, այնտեղ ես, ու այդպես էլ եղել ա, ինքը որտեղ ա փոխվել ա, մենք ընտանիքով իրար հետ ենք եղել, որովհետև մի օր ավել չէր ստացվում, մեր շատ-շատ կարող ա ինքը մնար հերթապահ ու գար տուն։ Հիշում եմ, մի երկու օրով գիրովականում տուն էինք վարձակալը, մի երկու օրով եկա Մասիս, ամուսինս թունավորվեց, մեծ տղաս հետն էր, սնկից թունավորում էր, տղաս զանգից ասեց, մամ, հենց 20 թիվն էր, մամ, պապան լավ չի զգում իրան, ասի, ինչ ա եղել, Մարսել, մի հատ հասկանամ, ինչ ա եղել, որ իմանանք ինչ ենք անում, ասեց, չգիտեմ, բայց ոնց որ թունավորում ամուտը։ Երևանից հայտը տվեցի, որ սկորին շուտ գնա, ու ասեցի, բալես, պապայի կողքը եղի, միջև մի ժամը ես այդտեղ եմ։ Մենք միջև գնացինք, հասանք, ինքը տենց տանը դիվանի վրա պարկած, մտա, ասում եմ, կորանամ, ես էս մի օր կողքը չեմ եղել, ես ինչ օրն ես ընկե։ Հելավ, նստեց, սկսեց հաց ուտել, որ թունավորված ինչ հաց ուտելու մասին ա խոսքը, մեկ է կատակով, ասում եմ, երևի ես իմ կարոտից դու սենց եղար, ասում ահա, իրոքը տենց ա, հաջորդ օրը մենք իրար հետ հելանք եկանք Մասիս, որ իրան ասել էին, չգիտեմ, հանգիստ, անկողնային, շարժվել և այլն, ուզում եմ ասեմ, մեր կապը շատ-շատ հզորը, միջև ես Վարկյանը, կապ չունի, որ այս պահին Արոն ֆիզիկապես իմ կողքը չի, բայց Արոն ամեն ինչով ա իմ կողքը, ասեմ ավելին, ես երազներով էլ ինչ-որ հարցի պատասխան, որ ուզում եմ, ինքը ինձ այդ երազով էլ ինքը ինձ պատասխանում ա, յուրաքանչյուր հարց ինքը իմ հետ քննարկում ա, աշխատանքից հետո, որ դուրս եմ գալի, երեխեք արդեն գիտեն, ման պապայի մոտ ես, ասում եմ, հա, միջև չգնամ, չնստեմ, չգիտեմ, իմ առօրյայից չկիսվեմ, ու փորձում եմ միշտ մենակ լինել, մենակության ժամանակ ոնց որ ես իրա ներկայությունը զգամ, ու որ ասում են ժամանակ օգնելու ա, բուժելու ա, նման բան չկա, ժամանակի հետ ավելի շատ ա ցավում, ու ավելի ու ամեն վարկյան ավելի շատ ես դու իրա կարիքը զգում, նամանավանդ հիմա, որ տղաներս մեծ են, մեծը 17 ա, միջնեկս 15, ու հենց հիմա ինքը պետք ա լիներ իրանց կողքին, շատ-շատ հարցեր կա, որ մի օր տղաս, մեծ տղաս ինձ ասեց, «Մամ, գիտես, 14 տարեկանից հետո հասկացա, որ ես պապայի կարիք ավելի շատ ունեմ»։ Հայրենասիրությունը շատ-շատ մեծ տեղ ուներ իրա մոտ։ Հիմա նույնը փոխանցվել ա իմ տղաներին, ինչքան էլ ասում են թշնամուց սիրի, թշնամու հետ պետք ա ապրես և այլն, ախր այն ընտանիքներին, որ այս ձևով ցավացրել են, մենք կարանք թշնամի սիրենք, իրա ամենացավոտ տեղին են կպե։ Ես է փորձում եմ Արոյի տեղ ինչ-որ չափով ընտանիքում լրացնեմ, դե ստացվում ա, չի ստացվում, Արոյի նման չեմ կարա, բայց փորձում եմ։